Krista Lein, Hamov Djur, Pat Makanah Pyritz. Ժողովուրդյան մենք եկենք ստեղ մեր պահանջով, մեր պահանջը ինչ է, ես մի տարի ու կես արդեն կարելի ասել, բոլոր դեն լատրուկ է, մեր Վարդենիսում, Ազատ գյուղում, մեր երեխի հրդեհի կապակցությամբ 15 երեխեն վարվեցին, ըստ իրանց ասելով, որ բենզինով, բայց բենզինի վարկածը, դա արդեն սդվեց, որովհետև այնտեղ ուրապա կար, սալդատը, որ ուրապա էր, ինքը դադարանում հայտարարեց, որ ես կանեստերով բենզին չեմ տեսել կապիտանի մոտ, մեր մոտ բենզին չի եղել, դա մեկ, դա արդեն հերկվեց, ու մինչև հիմա Փաշինյանի ասածով այդ վարկածն են տանում, քննչական կոմիտեն էր, ես մեր դատախազության քննչականները, բավջե կարելի ասել, անկաբակցաբար, քննում են արել, որը մեկը մյուսին չի բռնում, երևի ես արդեն կասեմ, որ դեպի այդ հադորները լրիվի մոտ ես տարել եմ դատարանից, լրիվ եմ տերցել եմ մեղադրական եզրակացությունով այդ հադորները, որ լրիվ այդ հադորներում կրկնություն է, ուղորտված, ոնց որ ուղորտված, ասեն, ես ասա, ես ասա։ Միտում եք տեսնում այդ ամեն ինչում։ Քննչական, մեր վարկածը, որ քննչական կոմիտեն չի աշխատում, քննիչները չեն աշխատում, ու հիմա էլ դատավարություն է գնում, ասեն, որ դատավարությունն էլ ոնց որ ոչ օբյեկտիվը, ոնց որ գիտես ինչ, էլի ես կասկածում եմ, որ ինչ որ դատավորներն են ուղորտված են։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունից, որ մեր այս քննչական կոմիտեն, որը ռեալ կերպով չի քննում այս մեր աշխատանքը, մենք բազմիցս բողոքել ենք քննչական կոմիտեի համար, որ իրանք լավ չեն աշխատում, դաժե միջև անգամ մենք մի 4-5 ամիս առաջ պահանջեցինք, որ բան անեին, քննիչին հանեին այս վարյուտից, ուղարկեցին գործը դատարան, հետո նոր վարուտից ազատեցին ես քննիչին, հիմա ուրիշ քննենի չեմ բերել, մեկը մյուսի վրա է քծում, չգիտեմ ոնց պետք լինի, այս մի տարի ու կես մենք հլը մի բան չեն կարողանում ապացուցել, գալիս է արդեն մտածում եմ, օրինակ միշտ ես մտածում եմ, որ սենց տանում են միջև էլ դատավորն էլ, դատարանն էլ մի վճիր է կայացնում, ասում է պրծան, բայց դա չի լինում, դա արդեն փաստ է, որ մեր երեխեքին թունավորել են, նոր վարել են։ Կասկածները շատ կան, ես հիմա որը ասեմ, օրինակ ես որ կարդում եմ այդ բանին, այդ դատաբժշկական գործակցության այդ տրված եզրակացությունները, ընդեղ ես 15 երեխից կեսը, կեսին գրված է, որ իրանք այդ ժամանակ որ վարվել են, բան ի վիճակ էին շարժվել, օգնել, օգնություն կանչել, բղավել, իսկ այն կեսը ոչ, ուրեմն ստեղ ինչ ասեմ, ուրեմն երեխեքը ի վիճակի թունավորվել են, արդեն ի վիճակի չեն եղել, որ իրանք դուրս բռնեն, թե չէ հրդեհի ժամանակ այդ ոնց եղավ, որ 15 երեխեն էլ մնացին ու գոյնե երկուսը դուրս չեկան, որ գնային։ Փաշինյանը հենց դեպքից անմիջապես հետո այդ վարկածն առաջ քաշեց եւ բոլորը այդպես գլխավոր դատախազով եւ դուք ինչ հավատուն եք, որ նա կարող է ինչ որ հարց լուծել ձեր հարցում, երբ որ կարծես թե ինքն էլ էլի սկզբից այդ վարկածը։ Ես հիմա պարզ ասեմ, որ Նիկոլն էլ ոչ մի հարց չի կարա լուծի, ուղղակի մենք բողոքում ենք, տեսնենք հլը մինչեւ վեր ոնց են գնալու, որտեղ մենք երկու անգամ եղել ենք Նիկոլի մոտ, Նիկոլը մեզ առաջի անգամ կանչեց, գնացինք մենք մեր հարսաբանի հետ 23 հարցեր տվեցին, որից 3-ը պատասխանեց։ Ու ասա, որ արգիշտի Քարամյանին ընդեղ ներկային, ասա, ուսումնասիրեք, մի ամիս հետո ես ծնողներին կընդունեմ, որ ասեմ ինչ ա եղել։ Մի ամիս հետո էլ գնացինք, էլի ոչ մի բան չասավ, էլի նորից հեկյակներ, բան ու հելա։ Քարամյանին դիմել եք։
ինչ էր ասում այն ժամանակ։ Դե Քյարամյանը նստած լսում էր։ Քյարամյանը ասել է, որ հրդեհով է, բանով է, բայց դա չի էլի։ Հիմա այսօր ինչ եք պատրաստվում անել։ Հիմա պատրաստվում ենք, եթե բան չանեն, մենք արդեն ուրիշ քայլերի, մենք եկել ենք ուղագի մեր օրինական պահանջը անենք, եթե չէ նրանից հետո մենք արդեն ամբողջ ծնողներով, մեր հարազատներով ուրիշ արքյաներ կանենք։ Ինչ եք ուզում անել, ինչ քայլեր, ասում եք քայլերի եք դնում։ Բողոքարկենք համապատասխան, եթե այստեղ Փաշինյանը չկա, այն մյուսը չկա ու չեն կարողանում իրանց գործանել, մենք պետք է բողոքարկենք Եվրոդադարան, Եվրոմիության, որ սրանց ասեն, որ սրանք սեղ նստած են, մենակ խոսալու, ասելու համար։ Սա գիտեսինք, ես չեմ քաղաքական ասում, մենք չենք եկել այստեղ, որ ասենք Տաշի, Տավուշի հողերը սաղտվեցիք ու նա էլ տվեց, բա ինչ արա։ Հիմա փաստորեն մենք այն ժողովուրդը մեղ չի։ Հիմա ես կարկածում եմ, որ երեխեքին եթե այդպես արեցին, ուրեմն ինչ որ մի բանի դիմաց ջերտվա տվեցին, ոչ որ հիմա Տավուշի հողերն են տալիս ջերտվա։ Ես ինչ չիտի։ Նիկոլ Փաշինյանին 23 ասացիք հարցեք, չէ՞ ուղղել։ Այդ հարցերը որոնք էին, ինչ հարց։ Դե հիմա ես չեմ կարա ասի մեր բանը, մեր փաստաբանը ներկայացրեց, ուղղակի ես չեմ բերել այդ իմոտ կա այդ փաստերը։ Որ երեք հարցին պատասխանեց։ Դե չեր ասում։ Տոյի ինչ ոչ ասում էր, ես չգիտեմ, օրինակ ես մի հատ հարց տվեցի, ասի բա այդ տերորիստներ մտել այդ գյուղը, դուք դե ինչ եղավ։ Բա ինքը տեղյակ չէր, ասավ ինչ տերորիստ։ Բայց փաստորեն երեխեքը մի կիլոմետր հեռու, մի կիլոմետր իրանց գետը զորան, որտեղ որ մնացել են, մի կիլոմետր հեռավորության վրա այդ սալդատին թուրքի բռնել են, բերել, հանձնել են իրանց մետերին։ Դեպքից առաջ չքան ժամանակ։ Մի ժամ, մի ամիս։ Մի ամիս առաջ։ Հա, իսկ հիմա ես չգիտեմ, դա ինչքանով է ճիշտ, դա հիմա ես կարամ դա ասեմ, ինչքանով է ճիշտ, ինչքանով սխալ, արդեն դա մենք պետք է պարզենք, որ միջև էս հրդեհը ընդեղելի տերորիստներ են եղել այդ գյուղում, դաժե տան մեջ են մտել, թուրքի փող են տրել այդ տան սեղանի վրա գնացել։ Ուրեմն ամեն ինչ հնարավոր է, որ կամ իրանց այդ բարձրաստիճան սպաներից մատները մեջն են, որ երեխեքին դենց են արել, կամ թուրք եկելա, տերոր արել, իրանք չեն ուզում ասել։